Ինչպես ասել է Զինեդին Զիդանի, առաջին դասղեկի տան ջրաչափը տեղադրող մելանխոլիկ բաջանաղը, կար ժամանակ, երբ մենք պարզ էինք իրար առաջ։ Իսկ հիմա մաքուր ձեռքերով ու լոշտակ ականջներով ես քեզ ասում եմ, բարե, լավ ես հալա։ Գիտես, բրիտանացի գիտնականները հայտնաբերել են, եթե ներս մտնելուց չես ասում բարև, ուրեմն գնալուց էլ հաջող ասել պետք չի։ Հալալ, հիմա էս ամեն ինչը մեր երկուսինն է։ Մենք այն հալալ կկիսենք։ Ասելով հալալ ես նկատի ունեմ կկիսենք այնպես, ոնց որ դու կկամենաս, հալալ։ Զուլալ, ինձ պետք չէ էս ամեն ինչը։ Դու քանդեցիր մեր ընկերությունը, Զուլալ։ Ու եթե չկա ընկերություն, էս ամեն ինչը ինձ պետք չի, Զուլալ։ Հենց արդեն մի միլիոնով չես զարմացնի, հա։ Չէ, Ադիկ ջան, ուղղակի մենք հասկացել ենք, որ երջանկությունը փողի մեջ չի։ Տարբեր հողային, գերը սաղից թանկ, գերը յուրահատուկ։